ներկայացնեմ հարց առաջինը եւ իր այսպես ասած տոկոսային հարաբերակցությունը եւ այսպես մասնակցելու եք արդյոք հունիսի 20-ի կայանալիք արտահերթ խորհրդանական ընտրությունների այո պատասխանը ներշնչում է 64.3% ոչ պատասխանը 21.6% եւ դժվարանում է պատասխանը 14.1% Անցնենք երկրորդ հարցին Ինչպես կգնահատեք ՀՀ իշխանությունների վերջին 1 տարվա գործունեությունը։ Բացասական կարծիքը, այստեղ գերակշռում եմ փոքր 44.3%-ն է, այնուհետև գալիս է պատասխան ավելի շուտ բացասական, դա կազմ է 24.1%, ավելի շուտ դրական, այստեղ իշխանում եք դեպի պոզիտիվ դրամատրությունը 19.7% և դրական 11.9%։ Անցնենք առաջ, ըստ մեր երրորդ հարցի, ինչ հիմնախնդիրներ են ծառացած երկրի առջև։ Ինչպես տեսնում եք, ստեղ մեր ժողովրդին առաջնային կարևորությունը եւ անհանգստությունը երկրի անվտանգության հետ կապված, որը կազմում է 41.6%, երկրի ներսում հենց կարգ ու կանոնի, ներքաղաքական հարցերի հետ կապված հաղորդությունը կազմում է 21.1%, տնտեսական խնդիրները 15.4%, գերիների հետ կապված ամենանուրբ, ամենացավոտ թեմա 11.9% կազմում, աշխատատեղերը, որքան էլ զարմանալի է, այս ընտրություններից առաջ կազմում են ընդամենը 6.9%, և այստեղ ունենք նաև այլ պատասխաններ, որը կազմում է 3.1%. Միացինք առաջ. Ահա, այստեղ ունենք հարց, ինչպիսին կլինի երկրում իրավիճակը ընտրություններից հետո, այստեղ ավելի պոզիտիվ, ավելի դրական դրամատրվածություն ունենք քաղաքացիների կողմից, քանի որ այսպես երկու ցյուրակները միասին կազմում են 60%-ից ավել, հետևաբար ընտրությունների հետ կապված 6% և 10%-ը դրական է դեպի տանով ավելի շատ է։ Եվ այսպես, կլավանա 41.1%, ավելի շուտ կլավանա 24.5%, ամեն դեպքում դրամատրվածությունը լավ է լինում, ավելի շուտ կվատանա կազմում է 17.5% և կվատանա 16.9%